Հիմա մենք կարող ենք արձանագրել, որ հստակորեն, ես չեմ ուզում իհարկե վախեցնեմ ոչ հարազատներին, ոչ գյումրեցիներին, բայց այնուամենայնիվ սա իրականությունն է։ Եվ մենք չպետք է լռենք այս իրականության մասին եւ խոսենք, որ մարդուն հիմա ըստ էության տանում են նրան, որ այս պայմանները այն եւ բուժօգնության չտրամադրելը, այդ խցային պայմանները բերեն նրան, որպեսզի մարդը, ոնց որ երեկ ենք եղել ականատես, այսինքն մարդուն չեն ցուցաբերում բուժօգնություն, սպասում են մինչեւ մարդը մահանա։ Սա է, նույնը անում էին Սամվելյանին, նույնը փորձեցին կատարել Լիաննային իր փոքրիկի հետ։ Դուք բոլորդ ականատեսն եք, որ Լիաննան իր փոքրիկի հետ մեկ օր մնաց Աբովյան քրեակատարողական հիմնարկում եւ երեխայի հետ հոսպիտալացվեց մանկական հիվանդանոցում Աբովյանում։